Խաչի զօրութիւնը։ Երկու հոգի ցասումով լցուած մարդկութեան դէմ նայում են ներքեւ, իսկ երկու հոգի աղերսագին նայում են վերեւ։ Երկու հոգի չեն հասկանում, թէ փրկութիւնն ինչու չեն ընդունում, իսկ երկու հոգի փրկութիւն են աղերսում։ Հայր եւ որդի արեցին ամէն ինչ, իսկ մարդիկ չեն ուզում հասկանալ ոչինչ։ Որդին զոհաբերեց իր կեանքն ի փրկութեան մարդկանց, եւ շատ մարդկանցից մնում է մերժուած։ Աստծո զօրութիւնը մեզ խաչով յայտնուեց։ Ամէն ինչ կատարուած է, Յիսուսն ինքն ասաց։ Սա Տիրոջ պատգամն է, որ յայտնուած է մարդկանց, որպէսզի մարդը տեսնի իր թշնամուն Յիսուսի ոտքերի տակ պատուանդան դրուած։ Ամէն։